artigrazie. Kınakayana adresi politikçisiz. Biz tam atasın biz harç tısınız bu olalım. Ya bayağı bırakın. Merkavasyon. Sayın harçın mı bu arada? Մեր սոց հանցերով մի ապտում ձանված կա, որ մարիս են ամեն։ Սամ եվ լավ եվ ատ կողը։ Լավը նա է, որ այն ամենանի եվ ակտիվ զանգվածը ուզում է որ։ Ինչոր մի բանկատարը ուզում է որ մի բան կողգի երկրում։ Հանդիմությունը դա պետք է անի, առանց մեծ մասնակցության և առանց ժողովրդի ակտիվ և զանգվածային ներգրավորվածության։ Իրական մեզ ուրախ եմ, որ այսի հարց մաշտանշեցումը, որտև սա ստիգում է մեզ, ստիգում է նաև հանդիմությանը, ճանապարհներ քանդել և նաև որոշակի ճնշում է, որ ամենի մտքերի իրատեսական են մենք հասկանալու համար, թե ինչքանում է այդ միջակը ասումացած։ Մենք տեսնում ենք, որ պրոցեսը գնում է այլո դեպի դրան, վերջի հարցումները ցույց են տալիս, որ այս իշխանության նկատմամբ ծայրահեղ վատ վերաբերմում ակտիվ աջարծով զանգվածը։ Եվ մեզանից հիաստարվում են նրան, ովքեր մեզանից սպասում են ավելի ռադիկալ կարել։ Սա նշանակում է մի բան, որ ընդհանրապես ընդիմադիր զանգվածը չի նվասվում, հակառակ աճում է։ Այդ դեպքում ինչին եք սպասում ինդյատը։ Որով մենք կկարողանանք մեծ զանգվածներ Պողոսան։ Իսկապես պետք է մեծ զանգված։ Մենք չենք ուզում հիաստապեցնել մեր կողմակիցները։ Չենք ուզում հիաստապեցնել։ Որտև հետո մեզ են վերադրելու, ասելու են դուք եք առաջնորդները, դուք ինչի ճիշտ հաշվարկ չեք։ Մենք լավ ենք, չէ՞, միշտ հաղթանակը պարտություն անդերում։ Հիմա հիմնականը մեկ արդյան, հիմնականը հիմնական բանասային։ Նայք, փողոցային, առանց փողոցի այս իշխանությունը չի գրա։ Չեմ կարծում, որը է մեկ այս դայրություն, հավատում է, որ մեր որ ինչ-որ խղճի զգացում ունենա, մերկի զգացում, ներողություն կխնդրել ժողովրդից և ասել մենք հեռանում, մենք ձախողեցինք ամեն ինչ։ Հասկանում եք, որ դա չի։ Ուրեմն պետք է բավարար զանգված, որ պետք է դուրս գա փողոց, և այդ փողոցը չպետք է լինի իմ մասին կամ որև է մեկ այլի մասին։ Եթե այդպես լինի, մենք ոչինչ չէ պասնել։ Այդ փողոցը պետք է լինի իշխանությունը հեռացնելու մասին։ Հասկացա՞ք։ Մենք չպետք է փողոց անենք, ասենք ես դուրս են գալիս քոչարյան իշխանության դերում։ Հենց մենք նման թեմաներով սկսենք հանդես գալ, բացի ինձնից երևի մի 10-15 հոգեր են հայտնելու, որոնք իրենց են մենք տեսնելու, այսպես ասեն հետագար էլ։ Այս փողոցը, սպասվելի փողոցը պետք է լինի այս իշխանությանը հեռացնելու մասին։ Եվ այդ վիճակը մենք պետք է ասումացնենք։ Այսօր Երևան 42% է։ Բաներ չեն կարող այս իշխանությանը։ Բաներ չեն կարող, որ ծայրահել դժգոր են այս իշխանությանը։ Սա վերջի հացումներ միտարդ միտեր ամերիկյան այդ կազմակերությությանը հացումներ։ Եվ ընդամենը 14% է,
Երևանում միանշանակ ընդունում այս շուտը։ Սա արդեն ինչ-որտեղ մի փոքրվում է քաղաքական այս իշխանության Երևան։ Մոտավորապես նույն հարաբերակցությունն է երիտասարդության շրջանը։ Ամենից մեծ դժգոհացածը 18-ից 35 տարեկան տարիքային այս շենի մեջ։ 6 ամիս առաջ այդպես չէ, 3 ամիս առաջ այդպես չէ, և այդ թվերը շեշտակի փոխվում է, որոնց պրոցեսը գնում է հենց այդ ուղղությամբ, և մենք ճիշտ պահը կարողանանք օգտագործել, շատ առաջ չընկնել, նաև պահը առաջ չտանալ։ 168-ներ եկել, պարոն նախագահ, քանի որ ես ինչպես տես արդեն անցել եմ արտաքին քաղաքական հարցերի, ես Live News Network-ի եմ Թաբուկի Ազգանյան, անցել եմ ներքին քաղաքական հարցերի, ես արտաքինից հարցում եմ, չգիտեմ երևի հարցերը։ Այո, ես նկատում եմ, որ ձեր քեզ բարձրացնում։ Այո, ես համաձայնում եմ, որ բոլորությունը